մենք ոչինչ չենք փոխում, մենք վերականգնում ենք պատմական անարդարությունը, օրհներգի ներքո Արամ Խաչատրյան, տեսեք ինչ հաղթանակներ կտանեն, բայց այդ օրհներգը մեր հայրենիք 30 տարի է երկում են և կոռուպցիայի մեջ թաղվել է, դե թող օգնել մեր ժողովուրդը, այդ օրհներգի տակ ազնիվ, մեր ժողովուրդը չէ, իշխանությունները, ազնիվ ապրեին, չկողոպտեին օրհներգի վրա 30 տարվա այս անարդար իշխանությունները ազդել են և գույնը կպելա, հոտը կպելա և դրա տակ ինչեր ենք հիշում։ Օրհներգը և օրհոցայինը պիտի լինեն բացարձակ արժեք։ Ես կտրականապես դեմ եմ հանրաքվեի։ Ասեմ, լավ ասեց մեր ընկերներից մեկը, եթե հանրաքվի անեն, Արմենչիկի երգն է անցնելու։